Երբ որ սահմանները գծվեն եւ այդ սահմանները անցնեն իրենց օջախի միջով, կհասկանան, որ Տավուշի հետ կանգնել էր պետք։ Տավուշը այսօր Օձուն է։ Օձունը վաղը Երևան է։ Սևանը վաղը Գյոնչա է։ Երևանն էլ Երևան է։ Եվ եթե մենք չունենանք այդ համախմբումը, եթե մենք այսպիսի անտարբերության չհանդիպենք, մենք կկոչվենք ազգ։ Ցավում եմ, բայց այսօր մենք խումբ ենք։ Ու դա ողբերգություն է հայ ազգի համար։ Եթե հայ ազգը պատրաստ է այս ոստիկանների գլխավորությամբ ականապատված հողերը ականազերծել եւ նվիրել ազերիկին, հրավիրել, խնդրել, ասել, եկեք, ձեզ նվեր եմ տալի իմ օջախը, իմ կանանց ու աղջիկներին, իմ սրբությունները, իմ 7-րդ դարի եկեղեցին, ապա մենք էլի եմ ասում, ցավում եմ, ողբում եմ, մենք ազգ կոչվելու իրավունք չունենք։ Մենք ուղակի խումբ ենք։ Ցավում եմ, որ մենք շատ քիչ ենք ու կորցրել ենք բոլոր տեսակի սրբությունները, պատվախնդրությունը, գաղափարախոսությունը, հայրենիքի գաղափարը, պետության գաղափարը։ Այսպես կորցնելու ենք մեր հետքը պատմության մեջ։ Շատ ցավում եմ։ Հանդարտ ու կտներ, որ դուշմեն են կայիս։
Հավրո քիմն էս ինչու՞ մեր Ես քոնի ֆիդեկական հավելում եմ։ Ես թողել եկել եմ ստեղ, մեռնում եմ։ Ինչու՞ ինչ թողել եկել եմ ստեղ։ Ինքան բան կարող եմ ասել, ես չեմ ասել, ես եկել եմ օֆիս մարդ։ Բայց ադմինսել հավատացել։ Եկեք ինձ արի, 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 եկեք արի։ Համիտման արդյունքում համաձայնությունը ձեռք բերել սահմանադրության բաղանի Thank you.